Ողջույն սիրելի հետևորդներ, այսօր ջերմոցում տնկման աշխատանքներ ենք կատարում։ Այսօր հունվարի 16-ն է, որոշել ենք կարտոֆիլ տնկենք։ Ահա, ինչպես տեսնում եք, հողը փխրեցված է, վարված է։ Սրանք մեր կարտոֆիլներն են, ագաթա տեսակի կարտոֆիլներն են, լավ ծլերը արդեն տվել են, տաք տեղ էինք դրել։ Հիմա այստեղ տնկման աշխատանքներ ենք տանում, ամեն մի կարտոֆիլի համար առանձին փոսինք ենք արել։ Ծլերը դրել ենք այնպես, որ ծլերը վերևում լինեն եւ դրանց վրա արդեն պարարտանյութ ենք շախտվել, որպեսզի հողը այս սեզոնին պարարտացնենք ու արդեն ծածկենք։ Հիմա ինչպես տեսնում եք, վարում ենք, որպեսզի հաջորդ գիծը պատրաստ լինի տնկման համար։ Ու այսպես շարունակ տնկելու ենք, մինչև որ ամբողջ ջերմոցը կարողանանք տնկել։ Ահա, այսպեսի աշխատանքներ։ Եթե ձեզ հետաքրքիր է կարտոֆիլի տեսակը կամ կարտոֆիլի տնկման հետ կապված այլ խնդիրներ, սիրով կպատասխանեմ ձեր հարցերին։ Ահա, սա էլ պարարտանյութի տուփերն են, մեր մեշոկները, այսպես ասած, պարկետն են։ Ես ճշտեցի, որ սրանք ազոտական պարարտանյութեր են։ Դե ինձ սիրելիներս, եթե ձեզ որևէ այլ հարց հետաքրքիր է, սիրով կպատասխանեմ ձեր հարցերին։ Նշեմ, որ այս տարի սրանից առաջ մեր մոտ ջերմոցում տնկված էր բիբարներ։ Բիբարների մասին ես ձեզ բավականին շատ տեսանյութեր եմ թողել իմեջում, կարող եք ծանոթանալ։ Բիբարի քոլերը մենք ճիշտ է քաշել էինք, բայց նրանում եղած մնացած հողի մեջ բիբարները թողել ենք, ինչպես տեսնում եք, վարել ենք հողի հետ։ Սրանք դառնալու է օրգանական պարարտանյութ, արդեն կարտոֆիլի համար լավ սնեցում կլինի։ Այսքանը, կհանդիպենք։